Դերասանուհի Էլենա Սատրյանը սթորիներ էր հրապարակել, որոնց միջոցով հայտնել է, որ գնում է վիրահատության։ Դերասանուհին չի ցանկացել նշել, թե ինչ վիրահատության է ենթարկվում։ Նա միայն նշել է, որ թերևս ամենից բարդը նրան տրվել է ջուր չխմելը, ինչը նա արթնանալու պես առաջինն է անում։ Գնում եմ վիրահատության, թե ինչ այդքան էլ կարևոր չէ, կարևորն այն է, որ ինձ մաղթեք հաջողություն, նշել է Էլենը։ Ի դեպ, ավելի ուշ Էլենը նաև սթորիներ էր հրապարակել, ցույց տալով, որ իր մտերիմ ընկերուհին իր կողքին է, սակայն Ժաննա Բուտոլյանը կրկին բացակայում էր։ Հիշեցնենք, որ ամիսներ առաջ Ժաննա Բուտոլյանը հարցազրույցից մեկի շրջանակներում անդրադարձել է այն թեմային, որ այլևս մտերիմ չէ դերասանուհի Էլենա Սատրյանի հետ։ Ավելի նախկինում մտերիմ ընկերուհիները միմյանց չեն հետևում նաև Instagram-ում։ Ժաննան ասել է, որ չի սիրում խոսել նման թեմաների մասին, քանի որ այն միայն իրեն չի վերաբերվում։ Պատճառները կարող են տարբեր լինել, իրավունք չունեմ այդ մասին խոսելու։ Օրինակ, կարող է, որ մենք պարզապես տրամադրության մարդ ենք և պահի տակ ենք նման բան արել, հետևելն այդքան էլ կարևոր չէ։ Ինձ նույնիսկ մեկ անգամ մայրիկս է ջնջել իր ընկերներից, դա կարող է ոչինչ չնշանակել, բայց կարող է նաև նշանակել, հետևելը կարևոր չէ։ Ես մի զգացողություն ունեմ, երբ սկսում եմ չշփվել մարդու հետ, հասկանում եմ, որ այդ մարդն ինձ չի սիրում և չի հարգում, նշել է Ժաննան։ Իսկ ճշտող հարցին, արդյոք հիմա ինքը ևել նշվում է, Ժաննան ասել է, որ դա որևէ մեկին չի վերաբերվում։ Ի դեպ, տարիներ առաջ էլ ընկերուհիները վիճել էին, սակայն նրանց հաջողվել էր կրկին մտերմություն անել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։